Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք image-ին, կարող եք դնել like, կիսվեք ձեր ընկերների հետ, սեղմեք զանգակը, որ բաժանորդագրվեք, եւ կարող եք կիսվել ձեր բարձրադասանի երեխաների հետ, ինչպես նաեւ ուսանող երեխաների հետ, քանի որ իմ հաղորդումը ներկայացնում է լրիվ այլ ընտրանքային վերլուծական եւ այն կառաջացնի ձեր երեխաների մոտ բավական բարձր ինտելեկտ եւ թույլ կտա նրանց լավ տրամաբանել։ Նախ ասեմ ձեզ, որ հաղորդումը ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, ես պատկանում եմ Հայաստանին։ Ինչպես միշտ հաղորդումը կազմված է 3 մասից՝ Հայաստան, հարակից երկրներ, աշխարհ եւ պատմական վերլուծություն։ Հիմա սկսեմ Հայաստանից։ Հայաստանից լուր եկավ, իմիջիայլով ցույց տվեցին նաեւ վիդեոները եւ այլն, որ սովետաշենում դուրս են շպրտել զինվորների ուսապարկեր, բաճկոններ, նոր ստացված լրիվ պաշտպանության նախարարության կողմից սարի նման լցված սովետաշենի աղբանոցում։ Հարցածակում, ինչի են այսպես արել ու ինչի են այսքան երես առել եւ թքած ունեն։ Բանն այն է, որ այն է, որ Հայաստանում ժողովուրդը այսքանից հետո դեռ չի պահանջել արդար որևէ դատաստան որևէ մեկի հանդեպ, ուղղակի։ Դրա համար էլ, որպեսզի փողը լվան հանեն, որ անցած տարվանը վերացել է իբր նորը պիտի ստեղծե, հանել են ցուցադրաբար, լեկտիաբար լցրել են սովետաշեն։ Այդ գտնող մարդը նույնիսկ երկու հատ բերել է տուն, լվացել ցույցա տալիս լրիվ նոր։ Հասկանում եք հիմա ուր կորան բաճկոնները, կասկաները եւ այլն մնացածը։ Հիմա հասկանում եք այդքան օգնությունները Եվրոպայից, թե գումարի կերպով Ամերիկայից, աշխարից, թե գումարի կերպով, թե բաճկոնների, թե սաղավարտների, թե ամեն ինչի ուր կորը։ Եվ որևէ մեկը կա դեռ մինչև հիմա, դեռ որ հավատում է, որ այս իշխանությունը պետք է երկիր պաշտպանի, երբ որ ինքը ընդհանրապես երկրի մասին չի խոսում, Ամերիկան ու Եվրոպան ասում են, մենք ուժեղ Հայաստան ենք ուզում տեսնենք, ինքը ասում է, բայց Ալմաթայի պայմանագրի սահմաններում, այսինքն մի կոպեկ ավել մեզ պետք չի, չպետք է անենք, Հայաստանը պետք է տանք։ Սա Հայաստանի ղեկավարության պավածքն է 34 տարվա, որոնք պատասխան են տալու առաջինը Պուտինի դիմաց, որովհետև իրենց հանձնարարված էր Հայաստանը վերացնել, բայց իրենք չեն վերացրել, վերացրել են, բայց այնպես չվերացրեցին, որ դառնա ռուսական մարս, պատասխան են տալու բոլորը նրա համար, որ արևմուտքը մտավ, եւ պատասխան են տալու հայ ժողովրդի առաջ, արևմուտքի առաջ, որ արևմուտքին այդքան տարի խափելով, սիրաշայելով, թե չենք կարա, ես չենք կարա, ինչ չենք կարա, արևմուտքին պետք էր մեծ Հայաստան, ոչ թե ես չա։ Ինչու, որովհետև որ երկիրն է ուզում, որ երկիրը չի ուզի իր տարածք վերցնի ավելի մեծ քառակուսի ռուսական ազդեցությունից խլի։ Հենա տենց է տենց, լրիվ կտան, կթողեն Երևանի մի թաղամաս, մի հատ պուճուր տեղ որևէ մի մաս կապ չունի, կթողեն մի 5 քառակուսի կիլոմետր, կասեն էսի թող դառնա Եվրոպա, թող մնացածը դառնա Ադրբեջան։ Ինչ, ով չի ուզում ավելի մեծ տարածքի վրա իշխել, այսօր ամբողջ աշխարհը գնում է տարածքների եւ իրենց ազդեցության խլելու։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանին, Հայաստանում դեռ ինչ ասեմ, քանի դեռ իշխում են այս իշխանությունները եւ 34 տարվա շարունակությունն են, Հայաստանում դեռ ոչինչ չի փոխվի։ Ինչ վերաբերվում է սահմանների կրակոցին, ես ասեմ ձեզ, որ սահմանների վրա անկանոն կրակոցա, բայց կփելա յուղերից մեկի պատոնը կոտրվելա։ Մտելա տուն։ Եվ էլի Ադրբեջանի նադույանում սա Կիրակի օրով, շաբաթ Կիրակի օրով, իրենց կարճ խելքով առաջ Եվրոպան միջև քնի ցելում էր, ասում էի, չէ, քնաթաթախ 2 շաբթի գլուխնա ցավում, 3 շաբթի գործ ունի, 4 շաբթի նոր արձագանքում էր կամ մի ամիս հետո։ Հիմա Եվրոպան ամեն մի խոստին արձագանքում է, ամեն մի կրակոցին։ Շարունակվելու է անկանոն կրակոցները, իհարկե, այնքան է շարունակվելու, մինչև մի տեղից մի բան դուրս գա։ Ինչի՞, որովհետև եկած զենքը, ցանկացած զենք պիտի կրակի։ Եվ ինչպես խոսեց Թուրքիայի ղեկավարներից մեկը, որ ինձ բավական ծիծաղ առաջացրեց, ասում է, ինչ Եվրոպան տա Հայաստանին, 3 անգամ ավել մենք կտանք Ադրբեջանին։ Ուրեմն Թուրքիայի ղեկավարությունն էլ է տվող, այն էլ 3 անգամ շատ Նիկոլից։ Մենք մինչև հիմա գիտենք ամենամեծ տվողը Նիկոլն է,
Pastoren parzuma Turcian el a tăvog. Aha te uma cașe Nicole. Ir papaneri, încă tăvog, ira papaneri, ira ei nici ira când cam șap tăvog. Hima. Înci vrea vei buma mânața țarțerin, ies ca oricând zis heta kirban asel vor. E vor Europa nu American, hai tarul mena, aveli ușa ca asta, aveli ușa ca la fain copcas, dar am învățat atunci, hahe canonere. Vor ambocci, Irenț, ambocci, trama de vațuțune, e ambocci, himke, vă să lăsați. Dervața Hayastani vrea. Chiar drui că dervața Hayastani vrea, iar Hayastani i-a vrut că cumi să halbelu, uci să halbi, vor te vda ce vor să le voci Nicolo, voci Crăciana, voci Sergio, voci Levone, bolore lure, bolore lure, vor te vda ce cane să halbi nici. Băt mi-a sens vahune meches, așa că bat să tremici, vor es amboc gortohuțiuneri meci, pateș veluin Hayastani recavarnere, băt schist cascațumem, Amena mezi doni, levoni patășvelu hamar, te donă, aveli mez takun otiakneri șuna, can daranice to bolore. Bolore încă patșe, naharar nero, bansa hantirci, bait donin micici cascațme, levoni. Este lurge masum, ce gitem cavatul, cavat mecteche, este gitem drama remas. Himasem hajurte, merhare vanneri. Vohbi masi. Ulemene vor anunta taita rarumente est paita, ven paita, vahdamum tractura paita, zimbura paita, evaile. Și ori, test haita rarutunere, hama pata sanume, et puritan karatele în haika ca cohme, haka darcela, et tehis vira vornerin. Inciucene ef șutov casen meca zoveț, vor tef scele în artem pata bar, mi-a zimbur paita, et pata bar. Making nasfanuțiun corta, spatagar, m make a cafest, te venea canabar, et pe sep hagele, inci haia asta mai pe șiam, haia asta ne le pe sam. Imate sneg, inci că catar vie sunt hatscom, baiți mota ca un patereaz, și o tășba, inci. Vorov hete, sa en mi josna vor bolornel usumen, irenț, hamar o cutli. Venea canabar. Te Azerbaijan au zum o cutli, te Europa au zum, te Rusastana. Rusastana este o rancelă meț mobilizația în Enovoriș și Havatom, încă hetoia testu. Meț mobilizația în Cuțeș Talis vor inșcan Marten, Cuța Drabar, Vătarul Șeremeții, Hoium, Vănăcovoium, de că Vătare este Lemkerkum, că Vătare, Hozi Chehtimești Coren, Miami Seto, Urișceana Parov, Kstana, nici agresor, Kuhartien Tajikistan, Hamel Petaka Mijos Nenea, ce așteptăm transportul, Inknatiri, Tomse, Verci, Copec, Nere, Halumen, Bine că n-a vorbit nici cea n-apară, Kazahstanul s-a manat ca să ne liceze. Rima. Tajikistanul Pahov, în ce neskan, cât sunt hes Tajikistanul vrea. Nah, că hișec bolor tofcher peta cărcărbume, vor imumali Rahmona, vor Putinin haka dar seste mecho vatask ceng mecho ahkat ceng ha duc mermet iehpaev nes, paiste ci care li mesar hamarel menk charșeng, teram menk jurasereng, menk amenin ciuneng. Եվ այլն օգտակար հանածոներ ունենք, այս դուք մեզ ոչինչ չեք սիրում, սա դրա պատասխան նաև մեկ հարվածով երկու ճագարը խփելու։ Էլի քարտեզը հեռու եմ դրել, մի վարկյան էլի բերեմ, հեսա ձեզ շատ հետաքրքիր բան եմ ցույց տալու։ Ուրեմն միշտ ժողովուրդ ջան, միշտ պատերազմները ստեղծվում են այն տեղերում, որտեղ չի սպասվում արագ, օրինակ մեր Արցախի պատերազմը, չէ, մենք չենք սպասում, բայց պատերազմը սկսվեց. Ճիշտ է, դիմացի 3 օր արդեն պարզ էր, բայց մենք չենք սպասում դրան, սկսվեց պատերազմը. Հիմա. Հենց այնպես անում չեն տալիս պատերազմին. Հենց այնպես ոչ մեկ չի ասում, որ պատերազմը լինելու, բացարձում է. Ուղղակի հենց այնպես պատերազմ հայտարարել. Իսկ այդ արմով պիտի պատերազմի ուղությունը, ոնց որ արդեն մշակված է, ստանա գեղեցիկ վերաձևում, որի անունն է միջին այս։ Մեծի վրա ցույց տամ, փոքրի վրա է ուզում ցույց տալ։ Լավ, այսպես ցույց տամ, վերևը արդեն պարզ է։ Միջին այս ուրա։ Հակառակ են արեք քարտեզը լրի։ Միջին Ասիան ու Աֆղանստանը իրար հետ չկա, կամ Միջին Ասիան կամ Աֆղանստանը իրար հետ։
Իվարքյա։ Ահա, հեսա մոտավորապես։ Ահա, սա ձեզ քարտ է։ Սա ձեզ Միջին Ասիա Աֆղանստանն է, մի քիչ էլի չասեմ, ահա։ Տեսեք։ Բնականաբար Միջին Ասիան է, Աֆղանստան, Տաջիկստան։ Հիմա ինչու են հարվածը դնում Տաջիկստանի վրա։ Տաջիկներն են մեղավոր եւ այլն, որից հետո լնելու է կռիվ։ Նախ Տաջիկ սխորտային միության քանդվելուց հետո Տաջիկը, Կիրգիզը, Ուզբեկը միշտ իրար հետ պատերազմի մեջ են։ 1. Երկրորդը, ինչու են Տաջիկները պատերազմի մեջ, քանի որ Տաջիկները տարածքի բուն ազգությունն են։ Բուն ազգությունը Տաջիկն են։ Տաջիկը, Աֆղանը, Պարսիկը նույն ազգությունն են։ Նույն, լրիվ նույն։ Ոչ մի բան չկա, ոնց որ մեր, ոնց ասեմ, Շիրակի բարբարը, Մալիշկայի բարբարը ու Արցախի բարբարը, բոլորը իրար հետ նույն ազգի տարբեր մասերն են։ Սխալա, որ Տաջիկն ուրիշ ազգ է, սա ուրիշ ազգ է, որտեղ աֆղանները խոսում են, Տաջիկները 100% հասկանում են, Տաջիկը խոսում է պարսիկն ասում, պարսիկը խոսում է աֆղանն հասկանում։ Հիմա այս մասը, որ դարերով Միջին Ասիան եղել ավելի շատ Պարսկաստանի ձեռքը, Պարսկաստանի տիրապետության տակ, Տաջիկներն էլ ասեմ ձեզ, որ որպես պարսկալեզու ազգ աֆղաններն են ամենաշատ աճում են բնական։ Հիմա Տաջիկները զբաղվում են ոչ միայն այս լեռնային մասերը եւ ջրի մասը, նաեւ Ֆերգանայի հովիտը։ Իմիջալյոց Տաջիկները թվական հաշվարկով Միջին Ասիայի երկրորդ ազգն են։ Տաջիկներն ավելի շատ են, քան Ղազախները, ել չեմ ասում Կիրգիզ-Միրգիզը։ Տաջիկները Ուզբեկներից մի քիչ են քիչ։ Ուզբեկստանի բնակչության մոտավորապես 20-25, եթե ոչ 30%-ը էթնիկ տաջիկ է։ Ուզբեկստանը, եթե վերցնենք 35 միլիոն, 30%-ը 10 միլիոն է ստեղ, 10 միլիոն է ստեղ։ Պատկերացեք, չէ՞, 20 միլիոն է երկուսը, 70 միլիոն պետական հաշված ազգից, 30 միլիոնը 20 միլիոնը իրենք են։ Հիմա պատկերացրեք, պատերազմը հորինելու են էստեղ։ Ինչի՞։ Որովհետև ասել եմ, Կասպի ծովին ճանապարհ պիտի հասնի։ Էստեղ խփեն, բնականաբար այս պատերազմը կհասնի դեպի Ռուսաստան, դեպի Ղազախստանով։ Ինչի, որովհետև պատերազմի ուղղության հետ նաև ինչպես Աֆղանստանն բնակչությունը դարիները եւ փուշտուները Տաջիկներից, նաև բոլոր այս իսլամիստների, թեկուս Թալիբանի ուսանողական մեդրեսեի աշակերտներ, որը թարգմանվում է մեդրեսեի ուսանողներ, այս ամբողջ հաստատությունը, որը պայմանագիր ունի, լցվելու է դեպի Միջին Ասիա, իսկ կոնկրետ խփում արդեն Ռուսաստանի շահին։ Այսօրվա դրությամբ Միջին Ասիան միակ տեղնա, որ 7250 կիլոմետր սահման ունի Ռուսաստանի հետ, ոչ մեկ այսքան երկար սահման չունի։ ՆԱՏՕ-ն ընդհանրապես Ռուսաստանի հետ էստեղ սահման չունի, միայն Ֆինլանդիան ու Մերս Բալթիկան, բայց նրանք թույլ են, եւ նրանք իրենց քրիստոնեական եւ ամեն ինչով ազգամիջյան արյունակցականով կապված են Եվրոպայի հետ։ Սրանք ոչինչով կապված չեն։ Սրանց մահը Եվրոպայի համար ոչինչ չա։ Եվ այստեղ ռուսի ճնշող գործողությունը միայն խրախուսվելու է, ոնց որ ցույց տվեց Ղազախստանի լցվելը ռուսների կողմից, որ Եվրոպան ասեց ապրես, որ կարգ հաստատեցի։ Դրա համար էլի նույն ձևով, ոչ թե ինքը հարցակվելու է, պատերազմը սարքելու է իրար մեջ, որպեսզի կարողանա Ռուսաստանի նպատակնա գոնե այստեղից անվտանգության մի մաս Ղազախստանից վերցնի, կամնի ասի, այստեղ բոլորը հյուսիսային մասը ինչ եմ ցույց տալիս, այս մասերի բնակչության 80%-ը ռուս են ժողովուրդ, այս անապատն ու ներքևն են հիմնականում Ղազախ, մնացած հյուսիսային մասերը այստեղ Սիբիրն է, Օրենբուրգի եւ այլն, մինչեւ Կասպի ծով ռուս են, եւ վերջապես, երբ որ ռուսը մտնի, առաջ այս քաղաքը կոչվում էր Շևչենկո, ռուսական քաղաքներ էին բոլորը կոչվում անուններով, Ակտաուն եւ այլն։ Երբ որ Ռուսաստանը վերցրեց Կասպի ծովի այս մասն էլ, ծովի ափը, ինքը իրան ապահովագրում է Կասպի ծովում, այն որ ձեզ ասում էի, որպես ջուր ունենալու համար, քաղցրահամ լիճ սարքելու համար ներքին, սպասեք հիմա ցույց տամ, քաղցրահամ լիճ սարքելու համար եւ որպես պլացդարմ պատերազմից փրկվելու համար։ Հիմա այստեղ ցույց կտամ, այստեղ լավ է մերձավոր արևելքով, տեսեք։ Հիմա եթե այս տարածքը եղավ, լինում է, որ Ռուսաստանը բոլորի վրա հեգեմոնիա է ունենում, լրիվ զորքը տիրում այդը։ Բայց գոյություն ունի նաև Բաքվի սինդրոմը։ Ինչի, որտեվ Ռուսաստանի հետ սահման ունի Կովկասում միայն Ադրբեջանը։ Վրաստանը ունի, բայց ցույց տվեց, որ ինքը մի շաբաթում ինչ ուզեն ռուսները վերցրեցին։ Հայաստանը չունի սահման։ Ծով հասնելու համար, որտեղ ռեսուրսների աշխարհի ռեսուրսների 21%-ը գտնվում է Կասպի ծովում,
Նաև արևմուտքը այդ պատերազմով Ռուսաստանի երկրորդ հսկայական ճակատը բացելու, որպեսզի Հայաստանից կարողանա, տեսեք նույնիսկ ոչ Արցախի հարցն նրանք հետ կցում, Նախիջևանի հարց, ինչպես Ամերիկան դեռ 21 թվականին հայտարարեց, թե որ երբ որ Ֆրանսիան ասեց, ես ճանաչում եմ Արցախին մեր պայմանագրի առաջնակետով, որ Արցախը հռչակել էր 5100 քառակուսի կիլոմետրի վրա, Ամերիկան ասեց, իսկ ես ընդհանրապես չեմ ճանաչում ռուս-թուրքական պայմանագիրը, որը նույնպես ոչ լեգալ պայմանագիր է, քանի որ այդ ժամանակ խորհրդային միությունը ոչ մեկ պետություն չէր ճանաչել 21 թվին. 21 թվին խորհրդային միությունը ոչ մեկ չէր ճանաչել. Չճանաչված պետության պայմանագիրը Թուրքիայի հետ, դա էլի չճանաչված հարց է. Տեսեք, եթե ընդունենք թեորետիկ, հիմա բոլորը կմտածեն հեքիաթ են պատմում, բայց քաղաքականության մեջ միշտ կա այս նրբությունը. Երբ որ չճանաչված է, լինում է, որ այստեղ ունենում է հսկայական պլացդարմ արևմուտքը եւ ծով հասնելու հնարավորությունը արևմուտքի։ Ամենակարճն է այստեղից, բերեք որ կողմից չափենք, չէ՞, Կասպի ծով, տեսնենք որտեղից քանի 1000 կիլոմետր է, հեսա ձեզ ցույց տամ, որը ավելի անհնար է դարձնում, դրա համար այդ տեղները պիտի պատերազմ սարքեն, որպեսզի կարողանան օգուտ ստանալ, առանց պատերազմի օգուտ չեն կարող ստանալ, որպեսզի թուլացնեն, մենք էս արդեն տեսնում ենք Ուկրաինայի եւ մնացածի դեպքերը, սպասեք էս Չինաստաննա, նորից գտնեմ Միջին Ասիան, ասեմ ձեզ, Ճապոնիան, ըստաց չես գցա, ոնց է երևի, հեսա, Գիրգիստան, թուր, տեսեք, սա էլ եմ կրկնում, Կասպի ծովնա, ոնց պիտի հասնեն Կասպի ծով, Կասպի ծով, Իրանի տարածքով հնարավոր չէ, Իրանը չի թողնելու, Ռուսաստանի տարածքով բնական խայտառակությունը, պատմել է թե 10000 կիլոմետր զորքեր այդ ամռնվազն 20 միլիոն զորք պիտի ունենան, որ որևէ կողմից հասնեն, այստեղ պատերազմը գցում են Տաջիկստան, Աֆղանստան, Ֆերգանայի հովիտ, որի միջալոց, չգիտեմ, գիտեք թե չէ, ես ասել եմ, աշխարհի ամենաշատ միրգը արտադրում է Ֆերգանայի հովիտը, պատկերացրեք, ես Հայաստանի չափ տեղը ամենաբարեբերն է, դրա համար այստեղ միշտ մարդկության բնակենտրոնն է եղել, կռվի պատերազմների, Ֆերգանայի հովիտը ամենահարուստն է, այստեղ որ պատերազմ են գցում Ռուսաստանը գնում է գործով, Կասպի ծովը սա է, այս մյուս կողմից հաջորդ պատերազմը, որին պատրաստելու է Հայաստանին մարշ կրասոկով եւ նաեւ տարածքի համար, հեսա, Հայաստան, այստեղից պիտի հարցակում լինի, բայց հետո, որ զենքը հերիքի եւ բնականաբար անպայման Հայաստանի իշխանության փոփոխության արդյունքում, առանց դրա չի կարող լինի, քանի որ ոչ մեկ էլ այդքան միամիտ չի եվրոպացին, որ հողտա եւ իշխանություն տա զենք դա այն մարդուն, ով որ դավաճանը իր ազգի, բոլոր եվրոպական մարդիկ եւ եվրոպական շատ թերթեր գրում էին, որ հայազգի դավաճանը Նիկոլ Փաշինյանն է պատերազմից հետո, սա էսպիսի բան միջազգային իրավիճակից, հիմա ձեզ կներկասնեմ մի հետաքրքիր վերլուծական, նաև պատմական վերլուծական, մարդը ինչպես է կարողանում կարողացել երկրագունդը փոխել եւ ինչ օգուտ ու վնաս է ստացել, որովհետեւ սա անմիջապես վերաբերվում է մեզ, որովհետեւ Հայաստանում էլ այսօր միտումնավոր թե ոչ միտումնավոր թե որևէ դրսի օթյակների ենթակայության տակ վերանում է բնությունը, որը ուղիղ հայ ժողովրդին է կապնելու, սկսենք թեկուզ Երևանի ծառից, ցանկացած ծառ, որը 20 մետր էր, 15-20-30 մետր էր, այդ ծառերը աճել են տարիների ընթացքում եւ տալիս են թթվածին, լավ աճած ծառը մոտ 15 մետրանոց թթվածին է տալիս 3 մարդու, սա հաշվարկն է, այսինքն եթե թեկուզ 30 մետրանոց ծառեր դառը, թողնի լավ 4-5 մարդու, լավ այսպես 5 մարդու, վերցնենք ամեն փողոցը ծայրից ծայր, հաշվենք քանի ծառը կանգնած, թողնի 50 ծառ, թողնի 100 ծառ, լավ 100 ծառը, այսինքն տալիս է 400 մարդու, 500 մարդու, այդ փողոցի միայն մեկ շենքում ապրում է 500-ից ավելի մարդ, այսինքն բնականաբար թթվածինը Երևանում պակասում է, իսկ պակասելով թթվածինը եւ օդի մեջ ունենալով CO եւ մնացած գազերի արտանետումը, սա բնականաբար ժողովրդին արագ հիվանդացնում է, սկսած ճնշումից, գլխացավից, սրտանոթային հիվանդ, թոքերի եւ այլն, սա բոլորը պարզ գիտեք, հիմա պատկերացրեք, եթե դու վերցնում ես մի հսկայական քաղաք, կտրում ես արդեն կանաչ ծառերը, պատճառաբանելով հիմարաբար, որ դրանք
փտածա, փչացածա, գեղեցիկ, չի։ Ու տնկում է սացիլներ, որովհետև այդ տնկած այդ կարմիր ծաղիկը ֆոտոսինթեզ հաստատ չի անում, ինքը պիտի տերև ունենա, կանաչնա ֆոտոսինթեզ անում, կարմիրը չի անում։ Դուրս է գալիս, որ թթվածնով դու ավելի ես վատացնում իրավիճակը։ Իմիջայլոց ես ասել եմ ու կկրկնեմ, ես որ եկա Երևան, ինձ խեղտեց օթերի մեջ այդ մեքենաների գազի հսկայական քանակությունը, որ արտանետում են ավտոները։ Ես օդանավակայանից վատացել եմ մինչև հասատուն ու Երևանում դասում եի։ Հիմա ասում եմ, կանաչապատ զոնաներ ենք սարքում, ուրա ձեր սարքած կանաչապատ զոնաները։ Կտրվում է քաղաքի 24 փողոցի ծառեր, եւ այդ ծառերի փոխարեն տնկվում է առանց տերև կամ փոքրիկ այսքան տերևներով իրենց ասած հուդայի ծառ։ Թե դ իրենք ասել են, որ քիչ-չի ժողովությունը մոտենա ժողովրդին, թե ինչ, համենայն դեպս այդ ծառերը Իսրայելում չեն աճում, որ դրանից էլ գնար կախվեր հուդան։ Հուդան չի գնացել Ճապոնիա կամ Չինաստան կախվել։ Բարսա։ Էնպես որ հուդայի ծառ հայկական ձևակերպում իմ համար ամենատաղաճ ու հիմար ձևակերպումն է։ Սա էսպես։ Երկրորդը, աղբահանության հարցը մեծ քաղաքների, Երևանում աղբահանության հարցը դժվար է։ Իսկ դուք երբևէ տեսել եք, բնականաբար տեսած կլինեք YouTube-ով, Մումբայի կամ նման հսկայական քաղաքների աղբանության վիճակը։ Ինչի են մարդկանց կենտրոնացնում մի քաղաք։ Հիմա դուք ասեք, լավ, դե հիմա ինչ եք ուզում պատմել։ Պատմեմ սա։ Մարդկանց կենտրոնացնելով մի քաղաք, ես պատմել եմ Սաուդյան Արաբիայի ապակե քաղաքի մասին, որը լինելու է Կոլբա, որը փորձելու են մարդկանց։ Հիմա ասեմ, ոնց եղավ, որ քաղաքներում կենտրոնացրեցին մարդկանց։ Հին դարերում, որ մարդիկ առանձին էին ապրում, փրված բնության մեջ, բնականաբար ավելի կապված էին բնության հետ, ճիշտ է, կապված էին, բայց երկար ժամանակ ասպատակությունները, որ ամրոցներ չկային պաշտպանվելու, ինչպես նաև ցրտի ժամանակ առանձին տունը ավելի դժվար է տականում, քան մի քանի տուն իրար կպատ, ճիշտ է, եւ հին ժամանակներում նույնիսկ գյուղերում հիմա էլ օրինակ հորեղ որը տունը ստեղծված էր այնպես, որ մեր բարեկամների տները, որ տակը անասնագոմերն է, վերևը տները, բնականաբար անասունի տակությունը մի բարձանում է վերև, չեմ ասում, այդ լինում է պլյուս 40, բայց մի կամ երկու աստիճան ավելի տակապահում տունը, քան թե առանց անասունի, ուղղակի դատարկ տակ։ Սա դարերով է եկել, նորություն չի, այն ժամանակ մարդիկ անասունների հետ են ապրել, մի սենյակ եղել է անասունին, որ տակությունը փչի մյուս սենյակները, այսպես եղել է։ Եվ այսինքն մարդիկ, որպեսզի այդքան դժվար չլինի իրենց ապրելը, ապրելու ձևը հեշտացնելու համար, սկսել են, եկել են քաղաք, որտեղ առևտուր կար, որտեղ գործ էին ճարում, որտեղ կարելի էր մի քանի հոգով մի տուն ապրել, եւ այդպես քիչ-քիչ համախմբելով ստեղծվեց կոլեկտիվացման հոգեբանական վիճակը, որն էլ ապրում են այսօր ցանկացած մեծ քաղաքում ապրող մարդիկ։ Ուրեմն ըստ Մակի տվյալների, որը ամենալավագույն տվյալներն է հաշվարկված ոչ միայն Մակի կողմից, այլ բուսաբանների, կենսոլոգների եւ այլն, լավագույն քաղաքները, որտեղ մարդիկ ապրում են, դա 100-ից 500 հազարանոց քաղաքներն են։ Ասենք 550-ը դոլի 600, ոչ միլիոնանոց։ Ինչու՞։ Որովհետեւ այդ քաղաքներում քիչ թե շատ լինում է ծառերը ավելի օկտավետ, ծառը հասցնում է օգուտ ավելի շատ տա, քան թե այն քաղաքներում, որտեղ ապրում են 1 միլիոն, 2 միլիոն, 5 միլիոն, 10 միլիոն, ու ինչքան քաղաքի բնակչության թիվը շատանում է, այդքան այդ քաղաքներում խայտառակ էկոլոգիական տվյալները ու մարդը շուտ է մահանում։ Ավելի շուտ է մահանում, բայց ինչի սարքվեց այդ քաղաքները։ Բերեք այսպես խոսենք, բացի այդ նպատակներից, չէ՞, մեր ուղեղները լցել են պատմությունից, որ մարդիկ գնացին քաղաք, որտեղ հարմար էր ապրելու։ Հիմնականում իշխանությունների համար դա էր հեշտ, քաղաքում նստել եւ քաղաքին կառավարելը ավելի հեշտ է, քան թե փռված 1000 կիլոմետր անծայրածիր տեղերը NLN դարերում ձիերով գնալու։ Եվ վերջապես քաղաքներում կառավարելուց բացի մարդկանց կախվածությունը սպահում նույն տեղից, օրինակ, եթե դու գյուղում գործ չես գտնում, ստիպված գնում ես քաղաք, ճիշտ է, գնում ես քաղաք, եւ ինչի տակ ես ընկնում, աշխատանքի, հետո պարտքով ապրելու, բանկին պարտ լինելու, տուն գնելու եւ այլն, ու այսպես դու դառնում ես քաղաքի երի։ Սերունդներ, որոնք ծնվել եւ ապրել են Երևանում, ոչ մեկ իրեն չի պատկերացնում գյուղում։ Գնում են մի ժամ հետո սկսում է ներվերները գնալ այդ լրիվ լռությունից ու ասում են, անելու բան չկա, կոնե Երևան կհելնենք փողոցում կքայլենք։ Միայն Երևան չէ, չեմ ասում Մոսկվա, չեմ ասում Լոս Անջելոս, Ռիո դե Ժանեյրո, այդ քարքի քաղաքները, որտեղ շունը տիրոջը չի ճանաչում։ Եվ այս ամբողջ քաղաքների ձևը ստեղծվել է հատուկ մշակված ձևով, որը մեր ուղեղի մեջ կաթացվում է, ոնց որ ասել են մասոնների ցանկացած կթվածություն 3 Չարլզ Դարվինի համար ասեցի, այսօր էլ ասում եմ ուրբանիզացիայի քաղաք լցվելու մասին։
Եվ վերջապես մարդկանց հոգեբանորեն ազդում են, որ տեսեք ինչքան շատ է բնակչությունը։ Իսկ երկրից դուրս է գալիս ցանկացած մայրաքաղաքից 20-30 կիլոմետր ամայի տարածքները։ Այդպես է, թե չէ։ Օրինակ Երևանից 30 կիլոմետր դուրս գաս, այդտեղ քաղաքից 5-15 հատ շենք տեղափոխես այդտեղ, դառնա մի հատ փոքր քաղաք։ Ճիշտ է, 15 հատ միջին շենք։ 9 հարգանի, չեմ ասում 5x20։ 9 հարգանի շենքը 4 հատ բան ունի, ամեն հարկում 4 տուն է։ Ամեն տունը միջինը հաշվի 4 հոգի լինում է 16։ 16 անգամ 9, այդ ձեզ անում արդեն 96 անգամ անում է 54, 144, 150 հոգի։ 15 անգամ 150, այդ մոտավորապես անում է 2250, դառնա մի հատ ավանի չափ տեղ։ Ավա, փոքրիկ քաղաք։ Ու SPC դեպքերում ասենք 30 հատ տար, պատկերացեք ամեն 30 կիլոմետրին 30-30 հատ այդպես շենք է դառնում 5-6 հազարանոց քաղաքներ։ Վերջ, Երևանը սկսում է թոթափել, բայց այդպես չեն անում, ինչի՞, որովհետև կառավարման համակարգը դա ստեղծված է թեկուս ցանկացած կայսրության եւ նրանց ղեկավարների կողմից, որոնք բոլոր իրար հետ կապված են օթյակներով, ստեղծվում է նրանց կողմից, որպեսզի հեշտ կառավարեն։ Ես բոլորիդ պատմել եմ, հիշեցնեմ, որ Ալեքսանդր Թամանյանը, երբ որ Երևանը սարքում էր, նա Պիտերի կայսերական ակադեմիայի անդամ էր եւ նշանավոր ճարտարապետ, նա դեմ էր, որ Հայաստան ունենա 1 հատ միլիոնանոց մայրաքաղաք, այն ժամանակ միլիոնի մասին չկա, բայց նա դեմ էր, որ սարքվի միայն Երևանը։ Նա ասում էր, Հայաստանը փոքր երկիր է եւ բացի փոքրությունից Հայաստանը պիտի ունենա 6 հատ 300 հազարանոց քաղաք, այս մասին էլի խոսել եմ։ Ինչու՞, որպեսզի կառավարման ձևը բացի հեշտությունից երկիրը հավասար զարգանա եւ մարդը, որ Երևանում իրեն չգտավ, գնա Վանաձոր, գնա Գյումրի, գնա Կապան, գնա Եսին Եղեգնաձոր, գնա այնտեղ, որտեղ ասենք Հրազդան, որպեսզի կայանա։ Սա ճիշտ է Շվեյցարիայի ձևը, որտեղ 300 հազարից ոչ մի քաղաքից մյուս քաղաք գնացող են, չեն ասում գյուղացի, ոնց որ Մոսկվացին կյանքում չի կարող ասի Պիտերին գյուղացի, կամ Կիևցին, Խարկովցին չի կարող ասի գյուղացի, Խարկովցին եմ Օդեսացում։ Պարզ է, չէ՞։ Ինչի եմ սա ասում, որովհետև հավասար աճեցման դեպքում ամեն մարդ եւ բիզնեսի տեսակետից եւ հոգեբանական տեսակետից լինում է անկախ։ Իսկ ինչու սարկեց Ստալինը ստիպեց, որ այդպես սարկվի, որովհետև նա արդեն գիտեր, որ խորթային միությունը կործանվելու է, դրա համար ինքը, ասել եմ, 24 տվից ինքը հասկացել էր սա։ Դրա համար պատերազմներ հորինեց, իսկ պատերազմից հետո ինքը ինչ արեց, ինքը վերցրեց եւ քաղաքները մեծացրեց արհեստական, որպեսզի կայսրության քանդվելու դեպքում բոլորը գնան Ռուսաստան, Մոսկվա։ Դրա համար Երևանում գործ չճարող, կյանքում չի գնում գործ փնտրի Եղեգնաձորում։ Մի անգամ էլ թռնում է Մոսկվա։ Մեծ քաղաք, նույնն էլ մնացած հանրապետությունների մոտ։ Չէ, եթե վերցնենք Վրաստանը, Հայաստանից բնակչությամբ շատեր, Ադրբեջանը շատեր, ինչի՞ նրանց մոտ 2 հատ միլիոնանոց քաղաք չեղավ, կամ 500 հազարանոց մի քանի հատ։ Բոլոր տեղերը եղավ մի հատ, որպեսզի գնան Մոսկվա, նույնիսկ Բելոռուսում, որ բոլորից շատն էր։ Սա իշխելու քաղաքականության երկրորդ ձևն է, բայց ովքեր մտան սրան մեջ, տեսեք։ Մարդիկ բնության մեջ փորձեցին շատ գործոններ անել բնության մեջ, որպեսզի կարողանան բնությանը ինչ-որ ձև իրենց օգտին աշխատացնել։ Դե մենք գիտենք, որ 5 տարեջ նոր-նոր որ սկսեցին հավաքչություն անել, սկսեցին աճեցնել, մարդիկ հասկացան, որ հողագործությունը օգուտ է տալիս։ Բայց քաղաքների մասին, երբ որ ես խոսում եմ կառավարման ձևի մասին, օրինակ հռոմեացիները սարքեցին Քյոլն քաղաքը, որով կարողացան Գերմանիան կառավարել, մինչև այդ չէին կարողանում։ Նախ Գերմանիան անտառոտ էր, գերմանացիները վայրի էին, որ հռոմեական լեգիոնը մտնում էր անտառի մեջ ջարդում էին։ Դրա համար նրանք ստեղծեցին Քյոլնը, գետի ափին, հռենոս գետի ափին Քյոլնը, եւ ով գալիս էր գերմանացիների գյուղերից, նրան տալիս էին, ասենք, իր գյուղական ապրանքը ծախելու, տեսնում էր, որ քաղաքում մարդիկ են ապրում իրենից ավելի մաքուր են հագնված, համեմատաբար փող կա ձեռքները, ավելի հետաքրքիր բաներ են առնում, անհրաժեշտության ավելի հեշտ գործիքներ, հագուստ եւ այլն, եւ գյուղացիները սկսում էին քիչ-քիչ գալ քաղաք աշխատանք մանգալու, որը հռոմեացիք վճարում են, եւ այդպես եղավ, որ ունենալով Քյոլն քաղաքը կախվածություն հաստատվեց կողքի գյուղերով եւ քիչ-քիչ տենց Հռոմը աճելով Գերմանիան ենթարկեց իրեն։ Նույնն էլ էստեղ։ Ուրեմն, երբ որ հռոմեացիները գրավում են Կարթագենը, նրանք հրաման են տալիս Կարթագենը լրիվ ավիրել, որ էլ կյանքում չհիշվի, եւ տեղը աղ լցնել, որպիսի հետագայում, դե որ հողի մեջ աղ կա, այդտեղ խաղողը լավ աճում։ Հետագայում վրան աճեցնել խաղող, որ մարդկությունը ընդհանրապես էլ չհիշի Կարթագենի մասին։ Բայց նրանք
Mi bani hașvi cei ne are vor, nici ești crea când sovi et masă, în cana hoga ahtiere vor, ești sanat hogice to voci și ceaceți. U cartageni averea knere mânați, ne anzreve e mânați ați lăvați, cartageni averea knere mânați în mice veso. Martic forțele ne anel gigant corțări, baiți bolor iracan ne patac nere vor sarcume, dreac iracanum ișhelu corțo oțuna. Bolor nasmente se cinstinus șenca sarche ca a căsiriun asnela, voci, et șenchi meș, tac nevața hatu câșhelu corțo oțun. Inși cam mart capri, inși dicova danaim cavatin, inși a tac nevelu ete, evident, inși hera mai vaț, ait șencum pahelu hamur. Parzan. Tecus lini de american barțra hargere e venațat. Ima hertov că bața trem capșec. Desi, inci cande, inci hești candves baneri petuțiune, hand caținieri petuțiune, mai era ca tigusi calpa, vor avea te vente aprome, nah, meg milion mart, deci amanac, european sovați, e vailen, meg milion mart, voș mi ca acum ce aprom, corțan vaste, european. Amena vat terner, hazar ciorsarin, sner cu toacane, inci masa e cam gahtețin, vor avea te ghetelum zucă pacaseler, marcan schechtă, holeran, amenin ce tarați veler, hivanduțiunele tarați veler, amenin car, Europa e joavurte, masa e cam arta gahtețin, asta țin se smezaveli, leava, cante, mena ghetteh. Baiți, cavaki, corțaman hamar, octagorțețin, eci amena cvaeli, masona, echeheța cannele, etecem. Uzum ուրիշ ձև ասել հռոմի պապի օգտագործեցին ինչը օգտագործեցին դրանից մի 200 տարի հետո եւ մինչեւ այդ օգտագործեցին հիվանդությունները հիվանդությունը գցեցին քաղաքների մեջ ժանտախտը եւ այլն քաղաքի ժողովրդը massական կործանվեց այն հնդկացիները չգիտեին այդ ինչա եւ իրենք հեշտ գրավեցին քաղաքը հիմա նույնն է քաղաքները ո՞նց են պահում իրենց տեսեք օրինակ գյուղական բնակավայրերը եւ շատ կղզիներ որոնք 0 ունեին կորոնավիրուս ստացվեց, իսկ քաղաքներում շատ հեշտ եղավ գցել է, բերել տարածելը հատուկ Նիկոլ Փաշինյանի եւ նրան հրամայված էր տարած լֆիկի հիվանդանոցների միջոցով բերեցին տարածեցին։ Հրամայված էր, հրամանը կատարեցին, պարզ է, չէ՞։ Այսինքն այսօրվա դրությամբ քաղաքները հանդիսանում են որպես ժողովրդի իշխելու դիմացի մի քիչ ավելի կոմֆորտ տալու, այսինքն գյուղում եթե ճանապարհ չկա ինչ-որտեղ սարերով պիտի բարձանաս, իսկ քաղաքում ճանապարհները կա, սարկած է, տաքսի կա, տրանսպորտ կա եւ մեքենայով կարող ես բարձանալ։ Այսինքն ցուցադրական կոմֆորտի խափանկի մեջ քեզ իշխելու ունակությունը։ Եվ այսօրվա դրությամբ սարկված քաղաքները, որոնց հիմքը դրել էին արդեն 1828 թվականից կան ծրագիրներ, որոնք հիմա ես ձեզ կպատմեմ, շատերը չեք իմացել, ապշեցուցիչ ծրագրեր։ Ինչպես են որոշել գերմանացի Գերման Զուգերը, ինչ էր հասկանում, մի խոսքով, գերմանացի գիտնականների ճարտարապետներից մեկը 1828 թվականին որոշել էր կառուցել ջիբլարտարի վրա հսկայական հեք, որպիսի ամբողջ Եվրոպան էլ իրար հետ չկրվի եւ հոսանք ունենա, եւ ով երկրներից պատերազմ հայտարարի, նա ասում էր՝ միանգամից անջատեք նրա հոսանքը։ Եվ սրա համար, որպիսի այս հսկայական ծրագիրը եւ 20,000 մարդ պիտի 5 տարի աշխատեն 4 հերթափոխով, որովհետև ծանր լինելու 6 ժամ էր լինելու հերթափոխը, նրանք որոշում են, նա հայտարարում է ծրագիր, որ պիտի չորացվի միջերկրական ծովից հսկայական տարածք, 600,000 քառակուսի կիլոմետր տարածք, չհաշված նաև դեպի դուրս եկած ծովերից, բոլորն իրար հետ։ Իտալիայի ափերով, որպեսզի երբ որ չորացնի, Իտալիայի ափը կկպնի Աֆրիկային, իսկ Աֆրիկան համարում էին ճանապարհային ուղիղ Եվրոպայի շարունակություն, այն ժամանակ չէին համարում անկախ երկրներ, քանի որ Աֆրիկայում անկախ երկիր չկար։ Համարում են Եվրոպայի հոգեբանական շարունակություն, իսկ Աֆրիկայում փակելու են հսկայական գետերը Կոնգոն եւ այլն, ուղությունը ուղեին հակառակողությամբ, եւ ըստ իջվածքի որոշումն ասիրված էր Կոնգոյով դեպի Չադ եւ մնացած Սահարայի տարածք մոտ մի 4-5 միլիոն քառակուսի կիլոմետրի վրա լինելու էր ներքին լիճ կամ ծով այդ մեծության, որը կթողներ, որ Սահարան եւ այլը բարեբեր լինեն, աճեն եւ Եվրոպան մեծ օգուտ կստանար դրանից։ Սա հրեշավոր ծրագիր էր, որովհետեւ 600,000 քառակուսի կիլոմետր, եթե չորացվեր ծովերից, այստեղ հազարավոր քաղաքներ ու մարդիկ մահանալու էին, իսկ այդ օգուտ չէր տալու, ոնց որ մենք տեսանք արդեն Կարթագենի դեպքում, բայց սա հրեշավոր ծրագիր էր, որը նրան չընդունեցին եվրոպացիք, բայց նա առաջարկեց Հիտլերին, Հիտլերն էլ ասեց շատ մեծ ծախսերա կփորձեն, բայց 1962 թվականին նրա մասին խոսում էին ու փորձում էին նրա ասասները ընդունել։
Իհարկե հաշվելով այս հսկայական ծախսերը, այս միլիարդները մահացած ժողովրդը եւ այլն, ոչ մեկ չգնաց այդ արկածախնդիր գործին, որովհետեւ շատ արկածախնդիր գործ էր դա։ Դա նշանակում էր, որ միջերկրական ծովը դարերով ամենահին ծովն է մարդկանց կողմից բնակավայրեր սարքած, բնակչության 90%-ը ապրում է միջերկրական ծովի սահմաններում, պատկերացնեք, քանի 100 միլիոն մարդ միանգամից մահանալու էր, այն է 62 թվին։ Եվ ինչի է սենց 62 թվին առաջացավ, որտեղ 62 թվին շատ էր տարածվում ոսկե միլիարդի պատմությունը, երեկ ես սրա մասին ասեցի, ոսկե միլիարդի, որի մեջ թաթախված էին նաև այդ ժամանակվա երկրները բոլորը։ Իմիջայլոց ասեմ ձեզ, որ հենց նույն մութ ուժերի կողմից էլ անունը չտան մասոն էսիենի, կարող ուրիշ մարդ լինի, բնականաբար նրանց թիկունքում ուրիշ մարդիկ են կանգնած, այս մութ ուժերի կողմից, որոնք կառավարում են աշխարհը, որը արդեն հաստատված թուղթա, որտեղ ես դրա մասին ոչ թե կասկածում եի, այլ ուզում եի, որ հաստատված լինի, մասնակցություն են ունեցել Չինաստանի հեղափոխությանը եւ այդ շիզոֆրենիկ բանին, Մաո Ցզեդունին բերել են հենց այդպես, ոնց որ ամեն երկրում մի շիզոֆրենիկ ղեկավար է։ Դուք գիտեք Մաո Ցզեդունի առածը ինչ մեծ վնաս էր Չինաստանի համար, հսկայական վնաս, նրա իշխանության դեմի դիմացի մի քանի տարիները միլիոններով չինացիները մահացել, որոնց մասին աշխատում էին լռել, ինչի որտեղ ամենաառաջինը, որ նա հիմար օրենք անեց, ինչ անեց, հա, նա կոտորեց նրանց, ովքեր դեմ էին իրեն, նա ավելի բետար Ստալինի, ուղղակի ինչի ավելի բետար, որտեղ Չինաստանի բնակչությունը ավելի շատ էր, եւ վերջապես նա ապուշ օրենքներ էր հանում, որպեսզի գյուղատնտեսությունը շուտից ծեռնակը կամ թռչունները գնդակարել բոլորին, ու հսկայական բեռնատար մեքենաներով տանում էին, թաղում էին ճնճղուկներին, չէին է տալիս մարդիկ ուտեին, միանգամից մորեխը շատացա, այն ինչ որ ուտում էին ճնճղուկները, ուտում էին հազիվ մի 3-4%-ը, մորեխները սկսեցին ուտել 100%-ը եւ սկսեց հսկայական սով հսկայական մահեր։ Պարզ, այսինքն մարդկության վրա տարբեր ժամանակ տարբեր ձև փորձ են արել։ Եվ հիշեցնեմ, որ Ստալինի ժամանակ առաջարկում էր երկու հսկայական ծրագիր, մեկ առաջարկվում էր անտառների փոփոխություն, Ստալինը հասկանում էր, որ երբ որ մարդիկ սկսում են խառնվել բնության գործերին, այդ բնությունը սկսում են քանդել, երկու տարբերակ կար։ Նախ Ստալինը ստիպեց բոլոր տափաստանները, որ կան Ռուսաստանի, Ղազախստանի եւ Ուկրաինայի, պատել երկշեղ ծառերով, որպիսի քամիները բերքը չավերեն, չկոտորեն, եւ դա բավական օգուտ տվեց, նույնիսկ պատերազմից հետո Ստալինը հավաքել էր առաջին անգամ այնքան տոննա, միլիոն տոննա ծորեն, որ կարող էր աշխարհի կեսին կերակրել միայն սովետական միության ծորենը, հսկայական բերք էր եղել պատերազմից հետո, բավական կարծեմ 50 թվին, եթե չեմ սխալվում, եւ նրա ծրագրերը նրա մահից հետո, որ եկան արդեն խառնվեցին իրար կերան, հետո եկավ Խրուշչովը, Խրուշչովը այս ծրագիրը համարեց սխալ։ Իսկ ով էր Խրուշչովը? Խրուշչովը եկավ այն ժամանակ, որ այդ ժամանակներից արդեն սկսվեցին խորհրդանշությունը, դիֆիցիտը, ապրանքները տակից վաճառել է եւ այլն, եւ այսօրվա դրությամբ ինչեւ որ նայում եք այդ տարածները, որը Ստալինն է սարքել, լրիվ դատարկություն է։ Չմտածեք, թե ուզում եմ պաշտպանել Ստալինին, ուղղակի ասում եմ հսկայական ծրագրերի մասին։ Այդ դրանցից մեկն էր, որ Ստալինը փակեց Վոլգայի հունը, այնտեղ սարքեց հսկայական ջրամբարը, որի տակ գնացին հսկական քաղաքներ, մինչև հիմա եկեղեցին ջրի տակ է, միայն խաչն ավերել մնացել։ Եվ կար հաջորդ ծրագիրը, որով կարողացան վնաս տան բնությանը, սրանք դես հələ որ մի երկու հատ օգուտ են տվել։ Կար ծրագիր, որով խորթային Ամուդարիա եւ Սիրդարիա գետերի ջուրը փակում էին եւ հզոր ջուր էին այդ ջուրը տալիս էին անապատին, որտեղ պիտի աճեր բամբակ։ Այս գործողության մասին ես խոսել եմ, սա արդեն Բրեժնևի ժամանակ էր, իսկ բամբակը գրվում էր թղթի վրա, արդեն որ Բրեժնևը տարեկան պահանջում էր 50% ավելացնել, ես հիմար ղեկավարը Ուզբեկստանի ասում է 70% ավելացնեմ, Բրեժնևը ասում է ուրեմն 150 ավելացրա, ես էլ դե վախենում է Բրեժնևին, որ ասի չէ, ասում է հա, եւ սկսվում է արդեն թղթերի վրա խաբվել է, ես եկավ, այն եկավ կոռուպցիան ձևով, որից հետո բռնեց մեր հայազդի Թելման Գդելյանը, 52,000 մարդ անց է դատական գործով, մի խոսքով այս մասին թողնեմ, որովհետև պատմել եմ։ Ինչ սարքեցին նաև խորթային միություն ուներ մի հատ հրեշավոր ծրագիր, որով փորձում էր ջրելի դարձնել Միջլիասիան եւ այդ 4 միլիոն քառակուսի կիլոմետր տարածքը սարքել հսկայական մարտաբանակ։ Եթե վերցնենք տաքության բնակլիմայական արդյունքներից, բնականաբար, եթե այսօրվա Միջլիասիան, որ ցույց տվեցի, անապատներ չլներ ու տափաստաններ չլներ Ղազախստանը, այդտեղ իրոք կարող էր խորթային միությունը աճեցնել թեկուզ 150-200 միլիոն մարդ։ Բայց ինչ էր որոշել, որոշել էր այն գետերը Ռուսաստանի հսկայական Լենա Յենիսեյ
Եվ մյուս գետերը ով որոնք գնում են դեպի Սառուցյալ օվկիանոս համարում են որ այդ գետերը իզուր գնում թափվում են ջուրը մեզ պետք չի այդ գետերի վրա պիտի կառուցել ամբարտակներ ու այդ ջուրը նոր կառուցել բերել միջին Ասիա բայց այս հսկայական ծրագիրը որը նույնիսկ եվրոպական ամերիկան չէր կարող սարքեսա միլիարդների ծրագիրը պատկասմեք 10000 15000 կիլոմետր ամբարտակի ջուրը բերեն տես նորից հասցնեն տեղ տախ ուղիղ դիջեր որ փորեին գային եւ միլիարդների այս ծրագիրը չկատարացին որովհետեւ ֆիզիկապես հնարավոր չէ այսօր եթե աշխարի բոլոր երկրները միասին գտնեն երևի հազիվ կարողանան դա անել թե չէ ոչ ռուսաստանը ոչ ամերիկան նույնիսկ դրա այդ հսկայական խելացնոր ծրագրի տայգայի միջով ոչ ճանապարհ կա ոչինչ կա ոնց են փորելու ինչ են անելու կգա չի գա բարձր ցածր այդ բարձր եղավ պիտի ծակեն մի խոսքով այս ծրագիրը կորավ միակ ծրագիրը որը կարողացան բնությանը օգտագործել իրենց դեմ եւ այսօր աշխարհում համարվում է լավագույն ծրագիրը դա ոչ թե Դուբայի այդ մի երկու հատ կղզիներն են կամ Սինգապուրի 5 հատ կղզին կամ 50 հեկտար տարածքը որ Մոնակոնա մեծացրել իր տարածքը ջրի հաշվին դա Նիդերլանդների առած տարածքն է հիմա այս քարտեզը բացեմ ցույց տամ դուք կտեսնեք Նիդերլանդները ամենահաջողը բարձրեց սրան եւ բնականաբար ծախսեց միջոցներ բայց ոչ այնքան ինչքան որ փորձում էին ծախսել խորթային միությունը եւ մյուսները եւ իմիջայլոց այս օրինակը շատերն են փորձում անել բայց բախները չի վերում որ Նիդերլանդների նման տեղ ունենան տեսեք Նիդերլանդները որպես պետություն սա է Նիդերլանդները որպես պետություն իրենք զբաղեցնում են Հայաստանից մի փոքր մեծ տարածք 32 քառակուսի կիլոմետրը Նիդերլանդների տարածքը իրենք ամբողջը ջրով եւ այլն նոր Հայաստանի Արցախի չափ 41000 ուրեմն տարիների ընթացքում որ իրենք սկսեցին սարքել քիչ-քիչ այս ծովածոցը սրանք նոր են քաղաքներ դարձրել սրանք չկան այս ամբողջը ջուր էր ամբողջը այստեղ ջուր է նրա քիչ-քիչ փագելով այս նեղուցը փագելով այստեղ ստացան ներքին լճեր Հետո չորացման շնորհիվ բարձրացնելով քիչ-քիչ հողով եւ այլն բարձրացնելով պատնեշով հիմ քցելով մեծացրեցին իրենց տարածքը մոտավորապես 3000 քառակուսի կիլոմետրով։ Այսինքն առաջ ավելի փոքր էր։ Սա մարդկության ինչեւ այսօր ամենահաջողված ծրագիրն է, որ երկրի տարածքը կարողանում են մեծացնել միանգամից 3000-ով։ Դուբայի կղզիները սարքած ընդամենը 1 կիլոմետրա թե 2 քառակուսի կիլոմետր։ 8 քառակուսի կիլոմետր Սինգապուրի սարքած կղզիներն է, մոտավորապես 1.5 քառակուսի կիլոմետր հսկայական Չինաստանի սարքածն է, միլիարդավոր միջոցները։ Մի քառակուսի Ճապոնիայինն է, 50 հեկտար Մոնակոյինն է։ Միակ երկիրը, որը կարողացավ սրա հետ աշխատել ու ճիշտ վարվել եւ հողը օգտագործել որպես հետագայում բարեբեր, սա Նիդերլանդներն է։ Ես ինչի ներկայացրեցի սա, հարգելիներս, որտեղ գոյություն ունի Մարդու կողմից բնության փչացնել, այսօր փչացնում ենք առանց հասկանալու։ Իմիջայլոց հայ ժողովուրդը ես զգացել եմ բոլորի մոտ կապ չունի, աղքատ թե հարուստ ծառ չեն սիրում։ Չեն սիրում, հələ ուշադիր նայեք, ծառ չեն սիրում։ Անցնում ես փողոցներով, օրինակ կարելի էր ամբողջ բոլոր տրասների բերանով, ոնց որ Եվրոպայում է, ծառեր տնկել։ Առաջ կար, հիմա չկա, ինչի՞։ Մի հատ բանը շուրջ պարարին ծառերը տնկեցին, այդ ծառերից մի տոկոսն է չի աճի։ Իմիջայլոց Տիգրան Ավինյանը այդ իր ղզիկական բանով գցել է մեջից վրա։ Օй, ради бога, мальчиц, это ինչ չասեմ, հա, դա ինչ խոսակցություն է։ Մարդու ծիծաղալն ու բիա, տա мальчиц, ձենը բարակ, այտենցա խոսում է գլուխը այդ գցելով տեղի տակ։ Ասում է, որ մեր տնկած անտառներից 75%-ը արդեն կպել է։ Տիգրան Ավինյան զրոյական կրթություն ունենալով անտառի մասին Դա զրոյական կրթություն ունես, որովհետև ցանկացած դպրոցի գիրք բացես, բուսաբանության կտեսնես, որ լավագույն դեպքում անտառը կպնում է 10%-ով։ Ինչ հանշանակում անտառ կպնել։ Անտառ կպնելը չի նշանակում ծառը կպավ եւ վերջ։ Անտառ կպնելն ու վերարտադրվելը մարդու նման է, պետք է սերունդ տա, այն մեկը մեռնի, որ ասում ես 40-50 տարվա ծառեր է, այդ մեկը մեռնի, ընկնի հողին, փդի Հումուս դառնա որ նոր հաջորդ աճի, այդ դեպքում անտառը վերականգնվում։ Դու երեքվա տնկած ծառերը ասում ես 75% անտառ են վերականգնել։ Ամբողջ աշխարհում անտառի վերականգնումը 10%-ա։ Ավինյանի մոտ ծառի 1 տարվա ընթացքում 75%։ Դե ոնց իր ղեկավարն է սուտասան, այտենց էլ ինքն է սուտասան։ Ուրիշ ասելիք չունեմ, որտեղ էլ բարերը չեն հերիքում, էլ լերվերսը չի հերիքում որևէ մեկին բան ասել։
Մեզ այսօր պետք է ունենալ լավ հայրենիք, որ առողջ երեխա ծնվի, առողջ պահի։ Դարերով հայերը ինչու են հաղթել, որովհետև թուրքերը ունեցել են 25-20 երեխա, այդ 20 երեխայից ամեն մեկից մի հատն է կենդանի մնացել կամ երկու հատ, ընդհանուրը 6 երեխա եղել կամ 8 երեխա, իսկ հայ գերդաստանները ամեն տունը 12-ից 15 երեխա են եղել։ 6-ը 15-ի դեմ։ Դրա համար հայերի թիվը միշտ աճել է, մենք առողջ սերունդ ենք, մեզ պետք չի sense թունավոր սերունդները։ Եվ միտումնավոր կերպով լցնել մարդկանց դեղին լծել, քաղաքներ մտցնել եւ նրանց թունավորել սննդի տարբեր քիմիական տեսակներով վերջում է ծառը կտրել, սա ընդհանուր հսկայական այդ սև ուժերի ծրագիրն է։ Սև մասոն կլինի, տամբլեր կլինի, ես իմ սատանիստ կլինի, թե ամերիկյան գանգ եւ ոսկոր այդ եղբայրության անդամները կլինեն, սա հարցի մի կողմն է։ Հարցի գլխավոր կողմը նա է, ժողովուրդ, որ դուք ձեր երեխաներին ստիպում եք դառնալ թոքի, սրտի եւ այլ հիվանդ։ Քանի որ դուք որ ձեն չեք հանում ծառ կտրելու համար, տանը դեմը ոչ մեկ չի շտում, սա ինչի։ Ստիպված հետո պիտի գնա գյուղ, բայց գյուղում ո՞նց եք գործ կտնելու։ Տեսեք, մարդը երբ որ հիվանդանում է, այն ժամանակ է ինքը հասկանում ինքը որտեղ է սխալվել։ Ինչի ինքը քաղաքի հետ իրան կոտորելու ժամերը չեր ներկայացնում, որ գնա գյուղ, թեկուզ նստի, մի հատիկ պամիդորի շիթիլ տնկի, ջրի ուրախանա իրաճած պամիդորը ուտի։ Մաքուր։ Ինչ են քաղաքներում բոլորից կախել են սուպերմարկետներից։ Մենք կախված մարդիկ ենք քաղաքներում։ Բոլորս կախված ենք սուպերմարկետից։ Ոչ մեկ հող չունի, հողը չի ուզում մշակի։ Դու երբ որ փագեն քո ինտերնետը, արդեն հիստերիայի մեջ ես։ Ինտերնետը դարրել է ամենամեծ կախվածությունը, որը վերահսկվում է որտեղից՝ գանք եւ ոսկոր միության եղբայրությունից ամերիկյան կառավարության, սատանիստների եւ մասոնների եսի մնացածից։ Փող որ ինտերնետից բացի անջատեն հեռախոսած, վերջ, դու ոչինչ ես։ Խանութը դե փագեն, դու ոչ մշակելու ձև գիտես, ոչ գիտես, ոչ գյուղ ես տեսել, ոչ բան, մտնում ես գյուղ, մի հատ բզզը վրա թռնում, ինֆարկտ ես տան, լորի թևերի ձայնից ընկնավորում ես։ Ահա թե ինչի են հասցրել մարդկանց անողնաշարավոր կենթանիների։ Հետո ասում եք, բան, գլոբալիստներին հելը խոսում այն օրը Շանյան Հովիկը, ես ուզում եմ Հայաստանը ռուսների հետ լինի ու գլոբալիստները այդտեղից գնան։ Քաղաքած ես եվրոպական կոստյում, քշում ես եվրոպական ավտո, ուտում ես եվրոպական սնունդ, Շանյան Հովիկ։ Դու գլոբալիստի տակ ես արդեն, վաղուց ծերդ է բռնում ես եվրոպական հեռախոս, եվրոպական ինտերնետով։ Հասկանում եք, այդ սուտ խոսքերը, որ գլոբալիստ, գլոբալիստ, իրականում արդեն գլոբալիզմը ուտում է, բայց գնալով սկսում է ուղեղը ուտել եւ փոխել ամեն ինչը։ Սննդի տեսակը կախվածություն հարցն է։ Բերեք քաղաքի ժողովրդին լցեք գյուղ, տեսեք քանի մետր կմշակ իրենց հաց ուտելու համար։ Չէ, ինքը սովորա, որ գործի գնա, փող աշխատի, կաբինետ նստի, կաբինետային գործերը սկսել ավելի շատ վճարվելի միջայլոց, առաջ այդպես չէ։ Կաբինետից հելնի տա խանութը, ուտի գնա քնի։ Այս էսօր ներկայացեցի այն, ինչ ես մտածում եմ ավելի խորը։ Դու կարո՞ղ ես սրա մասին չմտածեք, ասեք հիմա թուրքը եկե հասելա տուն։ Թուրքը տուն հասելա նաև սրա նպատակով, որ ամեն ինչին անտարբեր ենք։ Եթե դու տանը դեմի կտրած ծառը քո թթվածին անտարբեր ես, բա թուրքը կգա տունդ քասնի, բայց ի՞նչ կանի։ Մինիմում բան եմ ասում։ Փակում են քո թթվածինը, այդ նմանն է, որ հիմա բերեն սովորական լվացքի աբրակը խփեն քթիդ։ Բայց դու էլի դիմանում ես։ Է, ի՞նչ տարբերություն, աբրակը խփեն քթիդ, թե թուրքը գա հասնի։ Հենա մեկ ամ մի տարի, տարի ու կես հետո թոքի սրտի հիվանդությունը բոլորիդ մոտ կառաջանա, ավել շուտ կմահանա։ Թուրքիի միջը գա 10 տարի հետո, ինչև գա Երևանի քեսը կսպանեն։ Ինչ։ Եթե բոլոր ծառերը կտրում են, տեղը դնում են դեկոր ծառ, թթվածնի որտեղից է գալու։ Էդել հո եվրոպական ապրանք չի ներմուծեք։ Մոնումենտի անտառները կտրածա, ոչ մեկ չի մտածում, դալման կտրեցին, ոչ մեկ չի մտածում, մասիվը կտրեցին, ոչ մեկ չի մտածում։ Երևանի ստուս անտառները լրիվ կտրածա, ոչ մեկ չի մտածում։ Մի երկու կոպեկ թողել են անտառեն Դիլիջանի բանի կողմերը, Տավուշի, մի երկու կոպեկ թողել են Սյունիքի կողմերը, երկու կոպեկ էլ այդ աբարան, որ գնում ես աբարանով արդիք Վանաձոր գնալուց այդ սարերի վրա վերջ։ Հայաստանը 25.4% անտառ ուներ 1989 թվականին։ Իջավ 7 ու 8 ստից կոչանեն գրուին 12-4 հետ փայտի գործ էին անում, Արցախը ուներ 88% անտարգր ազատագրելու ժամանակ սարքեցին 35, ամբողջը կտրեցին, բերեցին կաուիկ ու բան սարքեցին,
խուժան այդ փդած կահույքները, փարաքարի այդ, որ տանում ես տուն, նստում ես վրեն, ջարդվում ա։ Ահա եւ վերջ։ Այսինքն մենք միտումնավոր քանդում ենք մեր տուն։ Ոչ միայն Թուրքիի հետ, մենք Թուրքիան թողեք այն կողմ, Թուրքը երևացող քանդողն ա։ Դու կարաս զենք վերցնես, կրակես, կապչունի, Իրանը քեզ կկպնի, թե չէ, կարաս կպնես, ինքը էլ քո տունը քչանա քանդի կամ վախենա մի քանի ամսից կա օրից կա։ Բայց մենք մեր ձեռքով ենք քանդում։ Մտածեք այս մասին։ Stay tuned to